Օրանժի ջերմ արձագանքը արձագանքում Գյումրիի այս մանկապարտեզ նախակրթարանը, որն ունի մոտ 220 կոկտ վիճերուսման նոր համակարգից։ Վերազինման ծրագիրը օրանժին է հատուկ նախագծի շրջանակում։ Արձագանք մանկապարտեզը միակն է 6000 բնակչությամբ թաղամասում և այստեղ ջերուցման խնդիրը ամենաարդիականներից էր։ Մանկապարտեզի համար դրամաշնորը ստացել է օրանժի աշխատակից ծագումով գյումրեցի Արտյուշ Մարտիրոսյանը։ Ջերուցման նոր համակարգի ձեռքբերման համար օրանժ հիմնադրամը տրամադրել է 28 միլիոն դրամ։ Կցանկանայի բոլոր, ոչ միայն Շիրակի, Դաշտավայրի, այլ ամբողջ հանրապետության բոլոր երեխաները ունենան տաք ծնար։ Մենք չափազանց կարևորում ենք մեր աշխատակիցների ներգրավում ընկերության հասարակական գործնեությանը։ Բոլոր այն դեպքերում, երբ հնարավոր է, մեր աշխատակիցները այդ ծրագրերի իրականացման անմիջական մասնակիցն են դառնում։ Սակայն մենք փորձեցինք գնալ եւս մեկ քայլ առաջ։ Այժմ մեր աշխատակիցները կարող են իրենք դառնալ նախագծի հեղինակ եւ համակարգող։